Ay im sirili gortsenkerner. Es inch egav? Es vonts egav? Vor hishetsik viravoranki ev zerpartutsyan masin. Mi ankamits uzumem asem vor yes iharke kogmem vor lrjoren piti khnarkvi hartsa vor dra amar piti lini patasxanatvutyun vor petke kreakanatsnel vor petke lrjatsnel arsn anshusht petke bats sa vor tegits ekav es inchpes dartsav vor ais dahlichum nstats martkantsits grete bolora vstahem bolora tarber zamanaknerum lsel en irents tsnogneri irents kanants yerexaneri merzavorneri masin norits tvarkem irents tsnogneri yerexaneri kanants merzavorneri masin empisi sarsapeli baner yev zer khonar tsaranel nerrarial et tsankum vor nuynisk yerpemen mtatsumes ba arji dra ints eto sharunakel gortsuneyutsunat bats myus kogmits es dahlichum kan martik voronk an baroyakanutsyan marmnavorum en Եվ առավոտ ամեն առավոտ լուսը բացելով ինչ որ մեկի գլխին բերում են այդպիսի պատմություն Մենք հիմա սա քննարկում ենք ինչու դուք հիմա սա բերել եք ինչու որովհետև չոքեց ձեր դուրը խնդիրը Որտեղ է դաստիարակությունը որտեղ է ընտանիքը որտեղ է կրթությունը որտեղ է հասարակական պարսավանքը որը կար ժամանակին այո եւ միջև 2009-ը եւ միջև 2010 թվականը կամ նույնիսկ դրանից ավելի շուտ այդ ժամանակել արդեն շատ բան փչացել էր ու փչանում էր Որտեղ է այն սահմանը, որը անհաղթահարելի էր յուրաքանչյուրի, նույնիսկ խուլիգանի համար անհաղթահարելի էր, որ հատելիս կարող էր իրեն թույլ տալ հայհոյել ու վիրավորել հայ մտածողության մեջ, կամ առասարակ պարկեշտ մարդու մտածողության մեջ, կնոջը, երեխային, ուղղակի ազնիվ մարդու, սրա մասին է պետք մտածել, հայհոյելով, վիրավորելով, զրպարտելով անընդմեջ փորձել դրա դեմ պայքարել չի ստացվելու։ Մշակույթ, կուլտուրա, կարգ, կանոն երեք արտնացա եւ իմացա որ մահացել եմ նախորդ օրը։ Գիտեիք սրա մասին։ Ու սա կարդում են նաեւ կամ լսում են եւ սրա մասին խոսում են նաեւ շատ շատերը։ Քաղաքական գործչի համար ավարտելով ունեմ համոզմունք, բացարձակ կարևոր չէ, քեզ վիրավորում են, հայհոյում են, թե զրպարտում են։ Կարևոր է որ քո միտքը, գաղափարը, պատգամավորի համար օրենքը, գործադիրի համար արածը ամենօրյա բերի մարդկանց կյանքի որակում փոփոխություն։ Եվ եթե այդպես մենք շարժվենք, մեզ հայհոյողներն էլ փոխելու են իրենց կարծիքները, նույնիսկ եթե հավատում են դրան։ Բայց որ խնդիրն ունի արմատական լուծումների անհրաժեշտություն, անշուշտ համաձայն եմ, շնորհակալ եմ։ Բաբկենթունյան